կինը իրավունք չունի մտնի հնձան եւ տղամարդը միայն պետք է այնտեղ աշխատի, քանի որ կինը, որ մտնում է հնձան, կնոջ բույրը վերածում է գինին ջրի։ Ասորեստանի Բալավատ քաղաքի դարպասների, ուրեմն, փեղկ, դռան փեղկի վրա բրոնզե շատ հետաքրքիր բան կա, տեսարան կա, ոնց են ասորեստանցիները գինի գերեվարում Հայաստանից։ Մեր պատմության ամբողջ ընթացքում ամենաշատը ուրարտական ժամանակաշրջանն է, որ գինով փայլում է, ամենալավ գինու սոմելեներն են միշտ ասել։ Սամուել Դևանատամեսեցին ասում է, գինին առհասարակ միակ խմիչքն է, որ սիրտը ուրախացնում է, որտես գինին անարյուն զոհ մատուցելու տարբերակ է, չէ, իհարկե, Վանի նույն մահերի դռան առջև արձանագրություններում հիշատակված է, որ խաղագործությունը եւ գինեգործությունը այսպես ծագել է շուրջ 8000 տարի առաջ, հա, ավելի վաղ Արենի քարայրից, անվանում են նրանք առաջի հայ բիզնես լեդին, ով առաջի խաղողի այգիները ուներ։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է։ Բարև ձեզ, ես Նոեմին եմ։ Սիրելի ունկնդիրներ, այսօր մենք կբացահայտենք հայկական գինու պատմությունը։ Կհասկանանք, թե ամենահին հիշատակումները երբվանից ունեն, կփորձենք գուշակել կամ պատմական փաստերի վրա հիմնված ասել, թե երբվանից է սովորական խաղողի հյութը դարձել աստվածների խմիչք գինի։ Եւ այս մասին պատահական չի, որ իմ տաղավարում Հայաստանի գինու պատմության թանգարան հիմնադրամի տնօրեն Հայկ Գյուլամիրյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, գիտեմ, որ շատ զբաղված եք, բայց կարևոր թեմայի մասին խոսելու համար ինքնություն գալը եւս պակաս կարևոր չի։ Ձեզ շնորհակալություն, սիրով։ Հայկական գինու պատմությունը շատ հին է, որքան ես գիտեմ, եւ ընդամենը մի քանի տարի առաջ հնագիտական պեղումների բացահայտումները ցույց տվեցին, որ առնվազն 6100 տարեկան է, ինչը փաստում էին Արենիում, Արենի քարանձավում գտնված հսկայական գինագործարանները, այսպես ասած, որոնք ունեին, եթե չեմ սխալվում, ծիսական նշանակություն։ Բայց կարծում եմ, իմ նեղ լրագրողական մտածողությամբ, եթե 6100 տարեկան այդ քարանձավում արդեն կար գինեգործարան, առնվազն դրանից ավելի հին էլ պիտի լիներ այդ մշակույթին, այդ որակին հասնելու համար, թե սխալ եմ պատկերացնում։ Շատ ճիշտ եք պատկերացնում։ Ասեմ, որ այսպես ենք ասում, որ խաղագործությունը եւ գինեգործությունը այսպես ծագել է շուրջ 8000 տարի առաջ, հա, ավելի վաղ Արենի քարայրից, բնականորեն Մերձավոր Արևելքի տարածքում, երբ որ մարդը բնական սելեկցիայով կարողացել է տարանջատել այդ խաղողի տեսակները եւ առաջի այսպես մասնավորապես հայկական լեռնաշխարհում փաստված ամենավաղ այսպես խաղողի կորիզը ածխացված, գիտենք, հայտնի է Առատաշենի հնագիտական հուշարձանից, որը գտնվում է Արմավիրի մարզում, եւ համաժամանակյա հուշարձանը էլի հայկական լեռնաշխարհի տարածքում տեղակայված գտնվող, այսպես Վրաստանում, Վրաստանի հարավային հատվածում տեղակայված, այսպես կոչված Շուլավերի Շոմութեպե այդ մշակույթը, որ ինչի հիման վրա իրենք ասում են, որ իրենց գինեգործության պատմությունը 8000 տարեկան է։ Այսպես մարդը առաջի անգամ նեոլիթյան, հա, սա նեոլիթի ժամանակաշրջանն է, քարի դարի ժամանակաշրջանը բաժանում ենք, չէ, երեք փուլերի՝ պալեոլիթ, նեոլիթ եւ էնեոլիթ։ Այսինքն էնեոլիթը արդեն Արենիի քարանձավն է, նեոլիթը, երբ որ նեոլիթյան հեղափոխությունն է տեղի ունենում, մարդը սկսում է արդեն որոշակիորեն բնակավայրեր կառուցել, կա կերամիկական նեոլիթ, կա նախակերամիկական նեոլիթ, երբ որ մարդը սկսում է խեցեղեն սարքել, մինչ այդ չէր սարքում խեցեղեն, եւ արդեն սկսում է այդ հավաքչությամբ ու արդեն ընկալել, ինչպես պարոն Գասպարյանն է միշտ ասում, Արենի քարայրի հեղինակը, այսպես, որ ալկոհոլային ռևոլյուցիա տեղի ունեցավ նաև էնեոլիթի ժամանակաշրջանում, միգուցե նաև ավելի վաղ նեոլիթի ժամանակաշրջանում, երբ որ մարդը առաջին անգամ խաղողը ճզմեց եւ փորձեց խմել եւ իր աշխարհայացքը ամբողջությամբ փոխվեց էլի դեպի։ Արմավիրում գտնած այդ կորիզները ենթադրում են, որ ուղղակի խաղողի մշակույթ է եղել, թե արդեն գինու մշակույթի մասին է հուշում։ Սա խոսում ենք խաղողագործության մասին, մասնավորապես Առատաշենի պարագայում մի քանի ածխացված կորիզ է գտնվել համապատասխան շերտից, ածխեցված, որոնք այս Vitis vinifera-ի եւ Vitis sylvestris-ի միջնորմում տեղակայված այսպես խաղողի տեսակներ են, այս մորֆոլոգիական տեսանկյունի, այսինքն վայրի եւ մշակովի այսպես արանքում տեղակայված խաղողի կորիզներ են, բայց դա անցումային շրջանն է, բայց չենք կարող ասել, որ հենց գինեգործությամբ զբաղվել են, որովհետեւ որպես այդպիսին չունենք ֆիքսված որևիցե գինու արտադրամաս նեոլիթյան ժամանակաշրջանով թվագրվող։ Նույն իրավիճակն է նաև Վրաստանում, այդ իրանց մշակույթ, նաև հայկական լեռնաշխարհի տարածքում տեղակայված այդ հուշարձանները չունեն որևիցե գինու արտադրամասեր։ Դրա համար չենք կարող ասել, այսինքն եթե ամանի մեջ խաղողի ողկույզները մնացել են եւ հյութը ինչ որ ստեղծվել եւ թթվել է, դա չի նշանակում, որ դու արդեն գործ ունես գինու հետ կամ զարգացած գինու արտադրության հետ։ Բոլորովին ուրիշ իրավիճակ է Արենիի քարանձավում բնականաբար։ Արենիի քարանձավի մասին պատմեք, հասկանանք այդ ինչպես եք որոշում, որ այնտեղ գինեգործարան է եղել։ Նախ իմիջիայլոց ասեմ, մյուս տարի արդեն Արենի քարանձավի 20-ամյակն է հայտնաբերման, արդեն տեսնում եք քանի տարի անցավ, 2007 թվականին, երբ որ հայտնաբերեցին Հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի եւ մի շարք միջազգային գործընկերների համատեղ, պարզվեց, որ գործ ունենք գինու արտադրամասի հետ, հայտնաբերեցին քարայրի, տեսեք իրա այդ միկրոկլիման այնքան լավն էր, որ պահպանվել էին բոլոր շերտերը եւ հայտնաբերվեցին ուրեմն առագաստը, առագաստը այն վայրն է, որտեղ խաղողը ճզմվում է, կարասներ, գինու ձեռածեփ պատրաստված բնականորեն այն ժամանակ, նա ցանկացած կարաս իհարկե ավելի շատ ձեռածեփը, բայց այն ժամանակաշրջանում, այսինքն եթե խոսում ենք 4-րդ հազարամյակի սկիզբ, հա, մեր թվականությունից առաջ, տեղակայված փոքր կարասները, առագաստ, գինու մնացորդներ, շիվերի մնացորդներ, կորիզների մնացորդներ, որոնք ուղարկվեցին ռադիոկարբոնային հետազոտության եւ ունեցան բացառիկ տվյալներ, որոնք ապացուցեցին 6100-ամյա գինեգործության պատմությունը, այսինքն դա մի արտադրամաս էր եւ ծիզական արտադրամաս էր, ինչպես դուք նշեցիք, քանի որ ցանկացած նմանօրինակ, եթե այսօր աշխարհի քարտեզի վրա տեղակայենք Մերձավոր Արևելքի գինու հուշարձանները, դրանք հիմնականում ամենավաղ հուշարձանները ծիսական բնույթ են կրում։ Այսինքն իրանք քիչ քանակությամբ են պատրաստել գինի, հաշվի առնելով առկա կարասների մեջի ծավալները, եւ ունեցել են սակրալ նշանակություն, էլի այսպես։ Ինչու ենք որոշում, որ դա սակրալ նշանակություն է եւ ասենք, չգիտեմ, արքայի կամ առաջնորդի համար պատրաստվող բան չի եղել, ասենք միջավայրը քարանձավի օգտագործելով, որ որակյալ գինի ստանան, եւ ինչու ենք մտածում դա ծիսական է եւ ոչ թե ասենք կենցաղային օգտագործման, ուղղակի մեծ չափերով։ Նաեւ տեսեք, ծիսականի մասին փաստում են այն հանգամանքները, որտեղ կան հայտնաբերված նաեւ թաղումներ քարայրում, չէ, գիտեք, 3 թաղումներ է հայտնի, ընդ որում գանգերի թաղումները իրականացված հենց այդ գինեգործական այդ արտադրական հատվածներում, ամենամեծ փաստը դա է։ Ոչ միայն դրանից բացի, կարծեմ, եթե չեմ սխալվում, մարդկային ոսկորների մնացորդներ էլ հայտնաբերվել են որոշ բան կարասների հարևանությամբ եւ կարասների մեջ մինչեւ անգամ։ Դրա համար ինքը մի քիչ այսպես ոնց է քարայրը իբրև հուղարկավորության տիրույթ միշտ ընկալվել է, օրինակ հայկական լեռնաշխարհի համատեքստում, տեսեք, սկսած վաղ, եթե վերցնենք ամենավաղը, հա, Արենիի քարայր, որպես մարդը թաղվել է ինչ որ ուղղակի կամ անուղղակի զետեղարանում, քարայր իբրև արգանդ, նաև ինչ որտեղ համարում ենք բնության, որտեղ մահ, ծնունդ, միշտ քարայրը, չէ, ասենք նույն արջի պաշտամունքը, որ գնում քնում է, ծնվող հարություն առնող աստվածությունները, Գրիգոր Լուսավորիչ, Սառան, եթե նայենք հին կտակարանը, մինչև անգամ գալիս ենք, չէ, Գեղարդի վանական համալիր, երբ որ քարայրը էլի ծառայում է որպես усыпальница ռուսերեն ասեմ, դամբարան, որտեղ հանգչում են Պրոշյան իշխանների ոսկորները, այդ նույն ավանդույթը շատ հետաքրքիր է, էլի քարանձավի այդ քարայրի իբրև հուղարկավորության տիրույթ ու միանշանակ վստահ ենք, որ ծիսական նշանակություն է ունեցել ժամանակին Արենի քարայրում, որտեվ ինքն էլ ինքնին որ մուտք ես գործում, քարայրները միշտ ոչ միայն կացարաններ են եղել, ուղղակի կացարաններ, այլ նաև կապ հաստատող անդրաշխարհի հետ զետեղարաններ, այսպես հայտնի է, էլի։ Պատահական է, որ դուք Մհերի դռան ագրավու քարի դռան տեսքով եք ստեղծել թանգարանի մուտքը ձեր։ Ճիշտն ասած, ճարտարապետով աշխատում էր, տենց հատուկ չէր ֆիքսվել, որ պորտալը լինի Մհերի դուռը, հետո ես նմանացրեցի, ճիշտ ասած, շատ նման էր Վանի ամրոցում տեղակայված Մհերի դռանը սեպագիր արձանագրություններով, շատ հետաքրքիր էր։ Եվ որոշեցինք եւ մինչ օրս ասում ենք, որ այդ դռները բացեցինք, փոքր Մհերը փակվեց, Զեմզեմ դաղա չէ՞ նաեւ կոչվում, Զեմզեմը միջայլոց բան Միջին Ասիա թուրքմենները Զեմզեմ անվանում են վիշապներին, այդ ոչ թե վիշապամողեսներին, վառաններ, այսպես ասած, շատ հետաքրքիր է, դա միթրայականության հետ կապակցվող նույն մի Մհեր, փոքր Մհեր, Միթրա, սա տենց նույն ակունքներն է էլի գալիս, դրա համար որոշեցինք բացել։ Որոշեցիք բացել եւ բայց փոքր Մհեր դեռ շարունակում է չարխի ֆալակ այնտեղ պտտել, դեռ դուրս չի եկել։ Դեռ դուրս չի եկել, սպասում ենք։ Տեսնենք այս տարի համբարձմանը կամ Վարդավառին դուրս կգա, թե դուրս չի գա։ Բայց փաստորեն ձեր թանգարանի կոնցեպտն էլ քարանձավային էֆեկտ ստանալն է, թե ուղղակի դա էլի երկրորդական ստացվել է, համադրվել է։ Չէ, հենց հատուկ նախատեսված է եղել ժամանակին, որ քանի որ առաջի քարայրը գտնվել է, առաջի գինեգործանը գտնվել է քարայրում եւ Հայաստանի գինու պատմության թանգարանը պետք է զետեղված լինի քարայրում։ Եվ ինքը ինչ որ կենդանի թանգարան է ինչ որտեղ, որովհետեւ բնությունն է, քարայրներն են, ոնց որ շնչող թանգարան է, անընդհատ հասկանալի է փոշի բան եւ այլն արտեֆակտների վրա, բայց շատ հետաքրքիր է էլի, մի հատ մտնում ես ամբողջությամբ ժայռ, քարանձավի մեջ ենք, փաստորեն 8 մետր խորությամբ բազալտե ապարների մակարդակում, եւ մի շարք զբոսաշրջիկներ անգամ չեն հավատում, որ քարանձավի մեջ ենք, մասնավորապես, բայց շատ հետաքրքիր է էլի ասում։ Գինու պատմությունը արդյոք սկսում է այդ 8000 տարեկան կորիզի հայտնաբերումից, թե ավելի վաղ կամ ավելի հին շրջանը, որտեղից է շղթան սկսում։ Թե Նոյ նահապետից ենք գալիս ու Նոյ նահապետից ենք Դե ավանդազրույցի։ Ավանդազրույցի, այո, Նոյ նահապետի միշտ գիտություն եւ այդ ավանդազրույցներ տարբեր նժարների վրա են, չէ՞, միշտ հանդիպում։ Բայց երբեք իրար չեն հակադրվում։ Միշտ չեն հակադրվում, միշտ հետաքրքիր է։ Նժարը մեկ թեքվում է այս կողմ, նժարը թեքվում է մեկ այն կողմ, չէ՞, ասենք շատ հետաքրքիր է այդ համատեքստում։ Բայց օրինակ իմ համար ես այդքան երբևիցե չեմ կարևորել, թե որ երկրում եւ երբ է սկսվել գինեգործության արտադրությունը կամ որ ժամանակաշրջանում, պարզ է ինչ որ կետի վաղ սկսվել է գինեգործությունը եւ զարգացում եւ ցանկացած ամեն սկիզբ սկսվել է ինչ որ կերպ, բայց ընթացքն է շատ ավելի իմ համար հետաքրքիր եղել տարբեր հասարակություններում, տարբեր թագավորություններում, ասենք մասնավորապես Ուրարտուում գինեգործությունը ինչքան զարգացած է եղել, այդ մակարդակի զարգացածությունը, որ մինչ օրս ես օր-օրի զարմացել եմ, թե ոնց են իրենց ծավալներ հաշվել, թե ոնց են ամբարել գինին, թե ինչ կարևոր մակարդակի է պետական եղել գինին իրենց համար, որ ինչպես է պահեստավորվել պատերազմական իրավիճակներում, ինչպես են գերեվարել Ուրարտուի գինին հարևան ասորեստանցիները։ Եկեք պատմեք էլ այդ բոլոր ինչուրները հետաքրքիր են, որովհետև իսկապես բացում են շերտեր, որը մեզ համար անհասանելի է, իսկ դուք հնագետներ երբեմն թաքուն եք պահում, մեզ չեք ասում։ Շատ ֆանտաստիկ է իրականում, մասնավորապես մեր Երևանում տեղակայված Կարմիր Բլուրի Թեյշեբաինի հուշարձանախումբը, որտեղ բախտ եմ ունեցել աշխատել ժամանակին ուսանող տարիներին, երբ որ 1950-ական, 40-ական ներողություն թվականներին Բորիս Պյատրովսկու ղեկավարությամբ պեղումները մեկնարկեցին, միջնաբերդում բացվեց 8 մառան, գինով լի, նու կարասներով լի, որ գինու մառաններ ա բացվել, բնականաբար գինին չէր պահպանվել, մնացորդներ որոշակիորեն, մոտ 450 գինու կարասներ 8 մառաններում տեղակայված։ Բոլորում միասին, թե ամեն մեկում 450։ Չէ, չէ, բոլորը իրար հետ 400 շուրջ կարաս, ամեն մեկը 1 տոննա եւ ավել։ Դա մոտավորապես 1 միլիոն լիտր գինի է ամբարվել այդ մենակ Կարմիր Բլուրի միջնաբերդի տարածքում։ Մենք չենք խոսում արդեն ստորին քաղաքը, կա վերին քաղաք հիմնականում քաղաքները ունենում եւ ունենում ստորին քաղաքներ, ստորին քաղաքները ուսումնասիրել են, բայց ոչ ամբողջությամբ իհարկե։ Այնտեղ էլ են հայտնաբերվել։ Այնտեղ հələ չի հայտնաբերվել, բայց վստահ եմ ժամանակի ընթացքում թե Էրեբունիում, Էրեբունիում է կան մառաններ հայտնաբերված, ուրարտական մի շարք այլ քաղաքներում, Արևմտյան Հայաստանում, ասենք Ռուսախինի լին կլինի դա, կլինեն մի շարք այլ քաղաքներ, առկա են, միշտ առկա են ուրարտական քաղաքներում գինեգործության այսպես մառանները եւ գինեգործությունը միշտ առկա է, ընդ որում շատ հետաքրքիր փաստ կար ֆիքսված, որ ենթադրում են որոշ գիտնականներ, որ ունեին մառաններ հատուկ մաճառի համար, ունեին մառաններ հատուկ արդեն կայացած հնեցված գինու համար, որոնց մասին փաստում են որոշ արձանիկներ, ասենք թե բանի, ձկան արձանիկներ կան եւ կարիճի արձանիկներ, որոնք համաստեղության հետ են կապակցվում, այսինքն այսպես ձուկը ավելի վաղ, հա, ձուկը ավելի վաղ մաճառն է, այն արդեն նոյեմբեր, արդեն հասուն գինի ժամանակաշրջան, արդեն 6 ամիս անցել է մոտավորապես, արդեն բանը գինին արդեն հնացվել է, արդեն կարող է սնվել։ Իսկ այդ կարասների բանի մնացորդների վրա հնարավոր է, ասենք գինու տարիք էլ որոշել կամ ինչքան է հնեցված, ինչքան չի հնեցված, ռադիոածխածնային մոդելով։ Չէ, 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 չի լինի դա, ցավոք։ Լավ բան եք ասում։ Դա ավելի շատ ծառերին է վերաբերում, դենդրոխրոնոլոգիա գոյություն ունի, երբ որ բաներով ծառի այդ օղակներով որոշում են երբ է կտրվել ծառը եւ քանի տարեկան էր ծառը։ Հա։ Եվ կարասները 1 տոննա եւ ավել, եւ յուրաքանչյուր կարաս ունեցել է իր վրա իերոգլիֆներ, որը փաստում էր նրա տեղադրությունը շարքում, հավանաբար, եւ սեպագիր արձանագրություններ, որոնք փաստում էին ծավալը, կոչվում է ակարկի եւ տեռուսի, մեկ ակարկին շուրջ 240 լիտր է եւ 0 եւ մեկ տեռուսին 0.11 ակարկի։ Այսինքն սրանք հաշվարկներ ունեն, կանգուն միավորով հաշվարկները իրականացրել են։ Կար մի շատ լավ հետազոտող Բրաշինսկի, նա մասնավորապես շատ մեծ անդրադարձ է կատարել ծավալներին, անոթների ծավալներին, ու ոչ միայն Ուրարտում, հելլենիստական աշխարհում, որովհետև մինչ օրս շատ հետաքրքիր էկոնոմիկական հետազոտություն է սա, ինչու են ժամանակին խմել, ասենք թե այս կարասների մեջ կամ այս անոթների մեջ, ինչ ծավալ է օգտագործվել միջինը, չէ, եղել է ցարական Ռուսաստանում դույլային հաշվարկ, չէ, եղել է ժամանակին, ինչու է այսօր 0.75 գինու շշերը, մի շարք սենց հետաքրքիր։ Խնդրում եմ, բացեք, դուք մենակ հարցերն եք տալիս եւ պատմությունը չեք պատմում, ինչու։ Օրինակ 0.75 ինչու է գինու շիշը։ Չգիտեմ։ Շատ հետաքրքիր է, ժամանակին առողջ մարդու թոքերը փչման տեխնոլոգիայով է, չէ, պատրաստվել շշերը։ Առողջ մարդու թոքերը կարող են 0.75 չափի շիշ փչել։ Դա է եղել հիմքում ընկած։ Վեդրա բանի Վեդրինի այդ ռուսակցարական, դա չգիտեմ ինչու է հենց այդպես կոչվել, բայց տենց հաշվարկ են ունեցել ծավալի։ Կանգուն միավորը եղել է բանում։ Դա ուսումնասիրության թեմաներ են, այդ ինչուները նաև ուսումնասիրության ենթակա առարկաներ են նաև։ Լավ, գնանք հիմա Ուրարտու, որտեղ Ուրարտում շատ հարցեր մնացին։ Այդքան գինին ինչ պիտի անեին։ Մենակ Միջնաբերդում, Կարմիր բլուրի մենակ Միջնաբերդում 450 կարաս գինին ինչ պիտի անեին։ Դե պահանջարկ եղել է, միանշանակ սպառվել է, որ Դա ծիսական, մենակ ծիսական չէր կարող լինել, չէ՞։ Այսինքն կարող էր զորքը Դե զոհեր մատուց, զոհաբերություններ մատուցել են, որպես գինին անարյուն զոհ մատուցելու տարբերակ է, չէ, իհարկե, Վանի նույն մահերի դռան առջև արձանագրություններում հիշատակված է, որ զոհաբերություններ է իրականացվել, ասենք, չգիտեմ, գինու հեղման արարողություններ եւ այլն եւ այլն։ Վանի արձանագրության մեջ կան, որ այսինչ աստծուն սպիտակ ցուլ, այսինչ մեկը այսքան, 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 բայց դրան զուգահեռ նաև գինու զոհաբերություն, ինչպես էր դա արվում։ Դա կոնկրետ չգիտենք, թե ինչպես է իրականացվել այդ գինու զոհաբերությունները, բան, տենց ուրարտական ժամանակաշրջանում, որպես այդպիսին չի փաստված, բայց այն հանգամանքը, որ իրանք յուրաքանչյուր քաղաք ունեցել են նման հսկայական ծավալի գինի, միայն զոհաբերության մասին չի դա իհարկե, տնտեսության ինչքան զարգացված է եղել, ինչքան մեծ սպառում է տեղի ունեցել, որ քաղաքները ունեցել են, դա միայն քաղաքները, միջնաբերդը, այսինքն դա նշանակում է, որ ինքը ավելի տենց ավելի բարձր մակարդակի խավի ներկայացուցիչների համար նախատեսված գինին է, այլ չասած մնացած մարդիկ ինչքան սպառում է եղել, էլի բնականորեն։ Շատ-շատ հետաքրքիր է։ Իսկ հնարավոր է պարզել, թե ոնց են պատրաստել այդ գինին։ Չէ, դա էլ չենք կարող ասել հենց կոնկրետ տեխնոլոգիաները։ Մենք գիտենք, դա այդ շատ բան չի փոխվել մեծ հաշվով, այսինքն ճզմել են հենց մառան բան գինու արտադրամաս ստեղծելու հնձան ուրարտական ինձ հայտնի չի, համենայն դեպս մենք ունենք այդ մառանները ուրարտական ժամանակաշրջանը թվագրող նույն տեխնոլոգիայով պետք է լինի, ճզմել են ոտքերով, ամբարել են, ոնց է, ունենք ամենավաղը դե Արենին է համարվում, բնականաբար էլի ոտքերով են ճզմել 4000-ին, այդ նույն ավանդույթը եկե հասել է մինչև հելլենիստական ժամանակաշրջան, ունենք շատ-շատ նման օրինակ հնձաններ, օրինակ Ագարակի հնավայրում, չգիտեմ, եթե եղել եք, Արմավիրում ունենք, Արմավիրում մայրաքաղաքի պեղումներով փաստված։ Այդ հելլենիստական շրջանի։ Այդ արդեն հելլենիստական շրջանի։ Այդ մեր թվականությունից երկրորդ, երրորդ դարեր։ Մեր թվականությունից առաջ Արմավիրը, եւ մինչեւ, ասենք, 4-րդ դարից մեր թվականությունից առաջ, մինչեւ մեր թվականության 3-րդ դար, այսինքն ուշ անտիկ ժամանակաշրջան, այսպես կոչված։ Ու այո, Ուրարտուում չունենք փաստված այդ տեխնոլոգիան ոնց է իրականացվել, բայց լիքը միջնադարյան օրինակներ ունենք, նույն տեխնոլոգիան պետքա որ լիներ, էլի, ոնց են կարասները մշակում ճրագուներով, թզի փոշիով, ոնց են կարասները մշակել ներսից, դրսից, որպեսզի չկաթա հետագայում հողի մեջ է տեղակայված եղել, հնեցում են Կարմիր բլուրում էլ կեսով չափ, կեսով չէ, ավելի շատ 80%-ը թաղված էր հողի մեջ։ Հողի մեջ ինքը դե կավն էլ պորիստի է, կավը հետաքրքիր Օդափոխանակություն էր անում։ շնչող է ինքը, էլի, բնականաբար։ Միշտ կավի մեջ ջուրը սառն է, չէ՞ լինում, տենց բան կա, դրա որտեվ շնչում է ինքը։ Շատ հետաքրքիր։ Դրա համար օրինակ Վրաստանում հարևան կվևրի է կոչվում, մեր մոտ կոչվում է կարաս, Եվրոպան կոչվում է բան, չէ, փիթոյ, հսկայական այդ կարասները։ Իսկ վրացիները մեր հարևան ինքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ արդեն գրանցված, բոլոր գյուղերում իրականացում կառուցում են, սարքում են այդ կարասները, իսկ մենք կորցրեցինք կարասագործության ավանդույթը ցավոք սրտի։ Այսօր չունենք մենք կարասագործություն Հայաստանում։ Այդ այնց Հնարավոր է հսկայական կարասներ, վերականգնել։ Իհարկե հնարավոր, ամեն ինչ հնարավոր է։ Թրծման վառարաններ է պետք ստեղծել։ Ինձ կարծում եմ բոլոր գինու գործարանները Հայաստանում ակտիվ պետք է համախմբվեն, ստեղծեն կարասագործության արդեն այդ ավանդույթը, որովհետև Վերականգնեն, վերականգնեն, ստեղծեն երևի, հա։ Այո, այո, վերականգնեն ավանդույթը նկատի ունեմ, որովհետև մի շարք գինու գործարաններ հնեցնում են նաև գինին կարասների մեջ, որոնք 18, 19, 20-րդ դարերի կարասներ են, էլի, որոնք արդեն իրենց կյանքը ապրած կարասներ են, միանշանակ պետք է վերականգնել ավանդույթը, միանշանակ, որովհետև բոլորս ձգտում ենք եվրոպական մեթոդներով իրականացնել Հայաստանում ինչ որ չափ տեղական խաղողն է եւ այլն եւ այլն, պահամանները դրսից, բայց այդ ավանդական տեխնոլոգիան պետքա վերականգնել, ուստի նաև Հայաստանի գինու պատմության թանգարանը մի նոր շատ հետաքրքիր նախաձեռնություն սկսեց։ Մենք կառուցում ենք միջնադարյան հնձան, միջնադարյան տեխնոլոգիայով ճարտարապետությունը, այսինքն համապատասխան ճարտարապետներ, ովքեր զբաղվում են հուշարձանների վերականգնմամբ, նախագիծ իրականացրեցին եւ արդեն այս տարի տարվա ավարտին կունենանք հնձանը, հսկայական ինքը հնձանը, որտեղ հնարավորություն կունենան այցելուները ոտքերի միջոցով ճզմել խաղողը, ինտերակտիվ, հենց ճզմել, ստանալ միջնադարյան տեխնոլոգիայով գինի եւ շշա լցնել կամ չգիտեմ ինչ որ անոթների մեջ, օյնախոյաների մեջ լցնենք եւ հետագայում մատուցենք իրենց։ Ձեր թանգարանում պատմվող ամենահին ցուցանմուշը ո՞րն է։ Մեր թանգարանում ամենավաղ ցուցանմուշները թվագրում են 4-րդ հազարամյակի վերջով, մեր թվականությունից առ վաղ բրոնզի ժամանակաշրջանով, ավելի մի քիչ ուշ, Կուր Արաքսյան մշակույթը գիտեք, 5 առարկա ունենք այդ ժամանակաշրջանից ու գալիս ենք մինչև միջնադար, էլի։ Ամենաուշ առարկան Գարեգին Նժդեհի գավաթն էր, որը ժամանակ մեր մոտ էր, հիմա ցավոք սրտի այլևս մեր մոտ չի, վերադարձրել ենք Թոռնիկին, Թոռնիկն է ժամանակավոր ցուցադրության նպատակով տրամադրել մեզ։ Գոնե պատճեն անեինք։ Դե իրականը պետք է լինի, էլի, ամեն ինչի պատճենն է չենք կարող անել։ Եթե խոսենք Քուր Արաքսյան այդ մշակույթի հնության մասին, այդտեղ ինչ գիտենք գինու պատմության մասին։ Այդտեղ որպես այդպիսին էլի շատ ինֆորմացիաներ չունենք։ Երևանում Կարմիր բանի Շենգավիթի հնավայրը գիտեք, այնտեղ որոշ հնագիտական հետազոտությունների փաստվել են այդ կրատերները, հողի մեջ թաղված այդ կարասները, որ ենթադրվում են, որ այստեղ հնարավոր էր գինու, դե բոլոր այդ կարասները բանը եղել է ժամանակին բնականաբար, եթե եղել է, ունեցել ենք Արենիում գինեգործության այդ մշակույթը, բնականաբար ինքը շարունակական ա եղել, էլի, այսինքն մարդը արդեն սկսել է պատրաստել գինի բնականորեն, եւ բոլոր կարասները, որ ժամանակաշրջանի են դրանք Շենգավիթում հայտնի։ Վաղ բրոնզի ժամանակաշրջանը, այսինքն էնեոլիթից հետո, Արենիից հետո, ասեք, որ մարդիկ հիշեն։ Հա, 4-րդ հազարամյակի վերջ, ասենց Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակ, Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակ, այսինքն 5000 տարի առաջ շուրջ էլի, Արենին 6000 տարի առաջ էր, Կուր Արաքսյան մշակույթը արդեն 5000 տարի առաջ էր։ Այնտեղ էլ ունենք արդեն տենց արտադրական ծավալների բաներ դեռ։ Չունենք, մեր մոտ ավելի շատ կարասային անոթներ են, սափորներ են, շատ հետաքրքիր, այդ սև փայլեցրած այդ խեցեղենը, որ ոչ մի մշակույթի հետ չես տարբերի, ծիսական նաև նշանակության առարկաներ, վառարաններ, օջախներ, ֆենոմենալ մի մշակույթ է, որը տարածված է Կուր եւ Արաքս գետերի միջանկյալ հատվածում փռվում է ամբողջ, այո, այո, այո։ Եվ որոշ հետազոտողների, այո, այնտեղ գտնվել են կրատերը, որոնք պետք է կապված լինեն գինեգործության հետ Երևանում։ Էլի վերադառնանք Ուրարտու, գիտենք, որ թագավորները իրենց կանանց թագուհիներին այգիներ էին նվիրում, դրա մասին գրավոր հիշատակություններ թողել ենք։ Դա էլ է հավելյալ ինֆորմացիա տալիս, որ այնքան է կարևորվել, որ թագուհին պիտի իր սեփական այգին ունենար եւ զբաղվեր գինեգործությամբ, թե գինեգործությամբ տղամարդիկ էին ամեն դեպքում զբաղվում։ Ինձ թվում է ամեն դեպքում տղամարդիկ են զբաղվել գինեգործությամբ, որովհետեւ նաև միջնադարում մի հատ շատ հետաքրքիր աշխատություն կա, գիրք վաստակոցը հիշատակում է, որ կինը իրավունք չունի մտնի հնձան եւ տղամարդը միայն պետք է այնտեղ աշխատի, քանի որ կինը, որ մտնում է հնձան, կնոջ բույրը վերածում է գինին ջրի, այսպես։ Իսկ այո, ուրարտական ժամանակաշրջանում, ինչպես հայտնի է, Վանի հարավում հայտնաբերված սեպագիր արձանագրության, Մենու արքայի թողած արձանագրության, ով նշում է, որ կառուցել է ջրանցքներ, քաղաքներ եւ իր աղջկան կամ կնոջը, որովհետեւ սեպագիրը համ կնոջն է վերաբերում, համ աղջկան, նվիրում է Թարիրիային եւ անվանում նրա անունով Թարի Խինիլի։ Թարին նվիրված այգիներ, անվանում ենք նրանք առաջի հայ բիզնես լեդին, ով առաջի խաղողի այգիները ուներ։ Դե հիմա մշակում էր, չէր մշակում, չգիտենք, չենք կարող իմանալ, բայց ամենայն դեպս հավասարազոր էր խաղողի այգիներ հիմնելը քաղաքներ եւ ջրանցքներ կառուցելու, ինչպես նաև հիշատակում է, այնքան կարևոր է իրենց համար եղել։ Մինչև անգամ Ասորեստանի Բալավատ քաղաքի դարպասների, ուրեմն փեղկ, դռան փեղկի վրա բրոնզե շատ հետաքրքիր բան կա, տեսարան կա, ոնց են ասորեստանցիները գինի գերեվարում Հայաստանից։ Այդ ուրարտական ժամանակաշրջանը։ Հիմա բացեք դա։ Հա։ Գինու գերեվարման տեսարան է գերիների հետ համատեղ, դա մոտավորապես, եթե չեմ սխալվում, Աշուրբանիպալի ժամանակաշրջանն է, գերեվարման տեսարան է, գերիները գնում են, գերեվարվում են եւ մեծ սայլի վրա գինու կարաս է տեղակայված, գինու գերեվարումն էլ է տեղի ունենում, բնականաբար տեղափոխում են եւ հիշատակում են մի շարք արձանագրություններ, օրինակ Սարգոնի մոտ հիշատակում, որ հայ մառաններում այնքան գինի էր հեղում, ոնց որ անձրևի նման գար, սենց մի շարք սենց հետաքրքիր արձանագրություններ կան։ Սարգոնը իհարկե դա իր դաժանությունը հերոսի նման է պատմում, բայց գոնե այդ պատմությամբ մենք կարողանում ենք իմանալ, թե ինչ է եղել Հայաստանում, մուծածիրի տաճարի մասին ենք իմանում, Սյունազարդ, որը հետագայում հելենիստական ժամանակաշրջանում մտավ, նմանության ինչ որ բաներ կան, հա, բայց փաստորեն Սարգոնը նաև կարևորել է գինին։ Այո, միանշանակ բոլորը տարածաշրջանում կարևորել են հայկական գինին։ Միշտ իրանց արձանագրություններում Ասորեստանին շատ-շատ է հիշատակվում էլի հայկական գինու։ Ոչ միայն նրանց, մենք օրինակ թանգարանում մի հատված ունենք օտար աղբյուրները հայկական գինեգործության մասին, սկսում ենք Սարգոնից, բնականաբար, եւ գալիս հասնում ենք, ասենք թե Քսենոֆոն, Հերոդոտ, Ստրաբոն, ավելի ուշ ժամանակաշրջանները, ովքեր հիշատակել են, եղել են Հայաստանում։ Հերոդոտը մասնավորապես հիշատակում է որպես պատմահայր, որ հայերը կառուցում էին կլոր նավակներ եւ Տիգրիսի Բաբելոնի գետն ի վեր, ի վայր, ներողություն, լցնում էին գինե տիկերը եւ իջեցնում էին դեպի Բաբելոն եւ առևտուր էին ունենում, առևտրի մասն է հիշատակում։ Ու շատ հետաքրքիր է, մինչ օրս Հերոդոտի հիշատակած նավերը մինչև 1930-ական թվականները արաբները Տիգրիս գետի վրա օգտագործել են, լրիվ մեկը մեկի հիշատակած Հերոդոտի նավերն են։ Ասենք Ինչից էին պատրաստվում Իրանք պատրաստվում էին, կլոր նավակներ էին, փայտաշեն, բայց բիտում կար, հիշատակվում է, բիտում այդ ասֆալտին փոխարինող բանն է, նյութն է, արմավի ճյուղեր էր օգտագործված եւ արաբները նրան անվանում էին գուֆա, գուֆա թարգմանվում է զամբյուղ։ Ու տենց կլոր նավակներ են, մինչև հիմա, մինչև հիմա չէ, մինչև 1930-ական թվականները օգտագործվել են, լավ հետաքրքիր արխիվային լուսանկարներ կան համացանցում։ Քսենոֆոնը Անաբասիսում հիշատակում է, երբ որ նահանջում էին Պարսկաստանից եւ Հայաստանով պետք է անցնեին եւ նվաճում էին Հայաստանը բնականաբար, այսպես նենց չէր շատ բարի է նկարագրվում, ինչպես բոլորս պատմում ենք, որ գիտեք, տենց նենց չէր հրճված տուրիստի նման կարգավիճակով եկել էր գինի փորձելու, այլ հակառակ եկել էր նվաճելով անցնում էր մի շարք հայկական նահանգներ եւ մասեր եւ հիշատակում է, որ մի շարք ուտեստների հետ միասին շատ հետաքրքիր գինի էր կրատերներում, որտեղ հայերը ձողիկների, եղեգնյա ձողիկների օգնությամբ ըմպում էին գինին։ Գարու գինի է հիշատակում, գարու հատիկներ են հիշատակվում։ Դա գարեջուր թե գինի։ Դե ասում են գարեջուր, բայց կա գարու գինի, այսպես ասվածը, որ իմիջիալոց բանի մառաններում Կարմիր բլուրի էլի գտնվել են գարու մնացորդներ, եւ ենթադրվում է, որ հենց գարեջուրել են էլի այնտեղ պատրաստել եւ գարեջուր ուրարտական ժամանակաշրջանի։ Հենց իր ժամանակաշրջան, այսինքն 7-6 էլի Քրիստոսից առաջ, հենց Կարմիր բլուրի ու գարեջրի անոթներ կան գիտության մեջ այսպես փաստված, ընդունված սիգարաձև անոթ, հենց տենց է կոչվում, հա, սիգարավիդնի սասուդի, որոնք հայտնաբերվել են էլի Կարմիր բլուրից եւ ենթադրվում է, որ հենց գարեջուրել են էլի պատրաստված։ Քսենոֆոնի հիշատակածը արդյոք գարի էր, գարեջուր էր թե գինի, ասում են գարու գինի էլ կա, չգիտեմ դա որն է մասնավորապես, բայց չգիտեմ։ Քսենոֆոնը չէ պատմում, որ նույնիսկ աղջիկները կանայք մի քանի լեզուների էին տիրապետում եւ առանց թարգմանչի հետ հնարավոր էր նրանց հետ շփվել։ Այսինքն քաղաքակրթության մակարդակի զարգացվածության, այո, այո, ուտելիքներն է հիշատակում շատ հետաքրքիր, նապաստակների տեսականիներ ինչ որ շատ։ Իսկ Ստրաբոնն ինչ էր ասում։ Ստրաբոնը ասում էր շատ բարձր մակարդակի գինիներ են, կարճ անդրադարձել շատ անդրադառնում է ձիերին հայկական լեռնաշխարհի, ինչքան ճկուն են ձիերը, նաև միշտ ասենց կարճ հիշատակում է էլի այդ կենտ բանը, տենց էկոնոմիկայի զարգացվածությունը Հայաստանի։ Իսկ հետ-հելենիստական շրջանում ում ունենք հիշատակած մեր գինիների մասին։ Տենց առանձնապես չունենք արդեն հիշատակություններ, ունենք միայն փաստված որոշ արտեֆակտներ, օրինակ Արտաշատի պեղումներով, մի շարք գինու հետ առնչվող անոթներ ունենք շատ հետաքրքիր գտնված, այդ նույն օյնախոյաները հազարավոր, տասնյակ հազարավոր, արդեն շատ, արդեն մեգապոլիս է Արտաշատը։ Օրինակի համար, եթե բանը Պարթենոնը միջնաբերդը շուրջ 60 հեկտար է կազմում, Արտաշատինը 360 հեկտար է կազմել, ինչքան շատ ավելի մեծ է եղել չափսերով, էլ ինքը մեգապոլիս է եղել, շատ-շատ զարգացված է եղել, եւ ներկրվել է գինի, եւ արտահանվել է գինի, ու ունենք վկայություններ, էլի մի շարք։ Հելլենիստական ժամանակաշրջանում շատ արդեն ուրիշ աշխարհ էր, էլի դառը գինու աշխարհը։ Ինչու էր գինին ծիսական այդ նշանակությունը յուրացրել կամ վերցրել, կամ ինչու էր գինին այդ ծիսական նշանակությամբ արտադրվում Արենիից սկսած, հետո տեսնում ենք նաև ավելի ուշ շրջանում, նաև քրիստոնեության մեջ։ Դե ինձ թվում է, որտեվ նախ գինին շատ հետաքրքիր խաղողը ինքնին շատ հետաքրքիր կյանք ունի, ոնց որ ոնց է այդ ամեն ինչը տեղի ունենում, այդ ամեն ինչը կախված չի զուտ ինքը հողն է, զուտ խաղող չի, էլի տեսանք քաղեցինք, չէ, ասենք մարդ հասկացել է, որ ջուրը հավաքվում, Հայաստանում էլ նենց չի, որ անընդհատ անձրևներ կան, ոնց որ Եվրոպայում եւ այլ հատվածներում, ջուրը կուտակվում է ձյան տեսքով լեռնագագաթներում, որտեղ կան արդեն վիշապաքարերը եւ ակումուլյացիա է լինում, հավաքվում է ջուրը ամենտեղ, չէ, ասենք, ու միշտ վիշապաքարերը ներկա են երրորդ հազարամյակից ի վեր, ձկնակերպ, վիշապակերպ։ Չէ, ավելի հին, չորրորդ հազարամյակից էլ կա։ Եվրոպացի, գերմանացի գիտնականները մինչև վեցերորդ հազարամյակ են մեր թվարկությունը։ Մեր վիշապաքարերը, հա, դա այդ իրանց գործն է, ամենայն դեպս վիշապաքարի ներկայություն, հետո ջուրը արդեն աստիճանաբար ակումուլյացիա է լինում սարերում, լեռներում, իջնում արդեն Արարատյան դաշտավայր, սկսում է սնել, խաղողի այգիները, չէ, ոչ միայն Արարատյան դաշտավայրում, եւ արև, ջուր, բնություն, մարդ, սենց ինչ որ համադրություն է շատ գեղեցիկ լինում, ինքը շատ խելացի բույս է որպես այդպիսին։ Ինքը շատ ցանկացած բույսն էլ, չէ, կարանք խոսենք, բայց խաղողը մի քիչ ուրիշ ձևի է, էլի, որտեղ կենաց ծառի պատկերացումները, թե սկսած Ուրարտում, թե քրիստոնեության ժամանակաշրջանում, ու ստանում ես մի հեղուկ, որը ունի կարմիր գույն նաև։ Հիմնականում սպիտակ է, չէ, լինում կարմիրից, բայց կան, չէ, արենին որ ճզում ես, կարմիր հյութ ունի, կարմիր կարմրահյութ խաղողի տեսակ է եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է տենց մարդը խմել է, դե պարզ է ալկոհոլի ազդեցությունն էլ ա եղել, մարդը սկսել է ուրիշ ձև ընկալել աշխարհը, չէ, մի բաժակից ուրիշ բան ա մենք հիմա խմում ենք, որտեվ գենետիկ կոդի մեջ մեր արդեն մեր պապուպապերը, մեր սովորել է մեր օրգանիզմը։ Մեր նախնիների մեջ այդ կոդը արդեն գեներացված է, այսպես ասեմ, ժամանակակից լեզվով, ինչ ժամանակին մարդու մեջ կոդը չէր գեներացվել, ինքը խմել է, իր պրիզման փոխվել է։ Ասել այ մարդ, էս ինչ հետաքրքիր է, ու աշխարհին սկսել ուրիշ ձև նայել, էլի միանշանակ։ Ու տենց ինձ թվում է մտել է ծիսակատարությունների մեջ, չէ։ Իսկ կարող էր ուղղակի գինին լինել այն լավագույնը, որը մարդը կուզենար մատուցել աստվածներին որպես լավագույն բան, որը աստվածներին վայել է, հենց այդ սկզբունքով մտածել։ Նաև դա, բայց նաև այն հանգամանքը, որ ասում եմ, անարյուն զոհ մատուցելու, ինքը արյան նման, Քրիստոսի արյուն, չէ, ինքը նաև այդ համատեքստում է շատ հետաքրքիր, նաև ձեր ասածը իհարկե։ Ավելի բան է, ոնց ասում, ավելի տենց հումանիտար։ Այո, ավելի չեսնի խմիչք է, էլի, ավելի ազնիվ խմիչք է ավելի շատ։ ազնիվ մետաղ, ազնիվ խմիչք, ազնիվ խմիչքը բնականաբար գինին է, էլի խաղողն է։ Երբ որ ասում ենք հայկական գինու պատմություն, ինչ ասոցիացիաներ են ձեզ մոտ գալի եւ ի՞նչն եք դուք առաջին երեք նախադասությամբ մարդկանց ասում։ Արենի քարանձավն է առաջինը գալի մտքից, ճիշտն ասած, ու հետո լիքը բան։ Տենց Արենի քարանձավ որպես, հա, շատ-շատ, ես իմ ինքս հնագետ լինելով շատ-շատ բաներ ա գալի մտքից, գալիս է Արտաշատը նաև առաջի հերթին, որտեղ այնտեղ եմ աշխատում, ու ես վերջերս շատ հետաքրքիր մի բան գտանք, անոթի բեկոր, որի վրա արձանագրություններ գրած vivit, կենաց թարգմանում լատիներենից, գինու գինու թաս պետքա որ լիներ, էլի։ Այսինքն անընդհատ բաներ ես էլ տենց գտնում, մեծ թասի, մեծ ծավալի բան, հա։ Փոքրիկ թաս էր, գավաթ, գավաթ էլի տենց։ Շատ հետաքրքիր էր ու լիքը ասոցիացիաներ ա գալի։ Արենի քարանձավ ու լիքը ասոցիացիաներ, Ագարակ, չգիտեմ, Արտաշատ, Երվանդաշատ, չգիտեմ, ասենք միջնադարյան մի շարք ամրոցներ, հիշատակություններ գինու բաներում, արձանագրություններում, վիմագիր արձանագրություններում, մի առանձին աշխարհ, մի առանձին աշխարհ։ Մինչև անգամ վիմագիր արձանագրություններ ունենք, անեծքի բանաձևեր տաճարներում մեր։ Ով խափանեց այգիս, եպիսկոպոսաց նզովքով նզովյալ է, օրինակ, եպիսկոպոսների նզովքին է արժանի, ով խափանեց այս այգին, ով նվիրեց, ով նվիրատվություն արեց, մի բաժակ գինի, մեկ բաժակը նկատի ունի, ասենք, մեկ հսկայական այգիի մասին է, անենց հետաքրքիր բաներ կան, էլի շատ-շատ, ցախած քարում կա, ինչ կա, Վայոց այդ արձանագրություններից նույն վիմագրական արձանագրություններից ու իմիջիայլոց մեր թանգարանի կայքում մի հատ շատ հետաքրքիր հատված ունենք, գիտություն եւ արվեստ, որտեղ հանրամատչելի ձևով հոդվածներ են տեղակայվում գինեգործության, խաղողագործության վերաբերյալ։ Ունենք նաև, օրինակ, հենց վիմագրերի մասին հարցրեցիք, մեր հանդիսատեսը, ասենք, չգիտեմ, կարա մտնի, կարդա, անպայման շատ հետաքրքիր հոդվածներ ենք տեղադրում։ Սասունում գինեգործությունը, առցել ենք մարզերին, ուսումնասիրում ենք ազգագրական տվյալներ, հետազոտություններ, բանահյուսության մեջ գնում։ Այդ բարձր լեռնային գոտիներում ունեցել են շատ հետաքրքիր կենացներ են ունեցել։ Այնտեղ հենց պատրաստել են, թե այնտեղ ուղղակի սպառել են, այսպես պատրաստել են, պատրաստել են, իրենց խաղողն են ունեցել։ Խաղողը հայերի նման է, էլի մի քիչ։ Տենց ամենտեղ ապրում է, տենց ամենտեղ, ոչ ամենտեղ, բայց մի քիչ մոտ տենց ասոցիացիա կա, էլի շատ տիպիկ հայկական ոնց որ լինի ինքը, էլի։ Դուք կենաց ծառի հետ համեմատեցիք, բան, խաղողի ծառը, մենք ունենք տենց պատկերագրություն, որտեղ դրախտի կենաց ծառը խաղողի տեսքով լինի։ Հենց պատկերագրություն, թե դրախտին ա, դրախտին ա, չգիտեմ, տենց հստակ չեմ կարող ասեմ, բայց 4-րդ դարի մի բարավորի քար կա, պատմության թանգարանում պահվում, որ Դվինից է հայտնաբերվել, պատկերված է, բարավորը դա մուտքի վերևի հատվածի քարն է, խաղողի ամբողջությամբ տեսարանն է, խաղողի վազերեն, եւ մարդիկ խաղողի վազերի չափ են։ Այսինքն դրախտն է, այսպես քրիստոնեության այլաբանական պատկերացումներ են, չէ՞, դրախտը որպես խաղողի այգի, չէ, հիշատակված է, Քրիստոսը որպես ճշմարիտ որդատունկ եւ այգեպանը Հայր Աստված, տենց այդ երրորդությունը տենց է բանարվում, էլ դրա համար չէ, բանը Դավիթ Անհախտ ասում է, թանգարանում էլ եմ հաստատ ասել, բանը օրհնյալ ես փայտ դու իմանալի հնձան, փայտ սուրբ իմանալի հնձան, քանզի քեզ վրա ինույնում երկնային այն ճմլեցավ, այսինքն Քրիստոսի խաչապայտը հնձան է երկնային, որի վրա ողկուզը ճզմվեց եւ արունը եկավ մաքրել։ Այո, այտենց բացատրվել։ Դրա համար միանշանակ կենաց ծառ ինքը շատ տեղեր կա, մասնավորապես վաղ միջնադարյան եկեղեցիներում, տաճարներում, Երերույքում կա, հանդես են գալի խաղողի վազերը, ամենավաղը ասեմ Աղցքի դամբարանը, Աղցքի Արշակունյաց դամբարանում այդ կլոր հավասարաթև խաչի հարավանությամբ այդ խաղողներն են կախված եւ աղավնին։ Crux monogrammatica-ն։ Մենք նաև Աղթամարի եկեղեցու այդ զարդագոտու վրա ունենք, ինչպես է թագավորը որպես այգեպան պատկերաքանդակված, չէ՞։ Արծրունին, Գագիկ Արծրունին, որ վերջում վայելում է գինին, ամբողջ ընթացքն այդ ռեգիստրների վրա, որթատունկից սկսած, հողային աշխատանքներից, ամեն այդ ավանդույթներով, բաներով, սենց սա շատ հետաքրքիր, սենց ներկայացրած է, ու վերջում Գագիկ Արծրունին վայելում է գինին, էլի, տենց շատ հետաքրքիր է, 10-րդ դար, Մանուել ճարտարապետ։ Իսկ մենք իրավական դաշտում ունենք կարգավորումներ գինեգործության ոլորտի վերաբերյալ, որտեվ տարբեր իրավակարգավորումներ ունենք տարբեր ոլորտներում։ Հիմա թե ժամանակին։ Չէ, ասենք դատաստանագրքում Գոշի մոտ եղել էր, ինչ են ասում, Գոշի մոտ եղել էր շատ հետաքրքիր փաստեր կան, որ մարդ կարող օրինակ խաղող ուտի այնքան, գողություն ինչքան չի համարվում, ինչքան ստամոքսում տեղավորվում է։ Դե արդեն նայած մարդ, նայած ստամոքս իհարկե, ասենք եթե կարասա գնել, կարասը ծակա, ասենք թե պարտավոր է վերադարձնի, որոշ sense կարգավորներ կան, անգամ հարբած ժամանակ մարդը ինչ որ կռիվներ մտնելու մեջ նման ինչ որ կարգավորներ, անմեղսունակության հանգամանք կարող լինել։ Մենք ունենք ինչ որ պահպանված տեխնոլոգիաներ, որ կկարողանանք վերականգնել հնարավորինս հին գինու բանաձևեր։ Դե տեխնոլոգիան որպես այդպիսին նենց չի, որ շատ եսիմ ինչ բարդ ինչ որ տեխնոլոգիա, վերջի վերջո խաղող է, որ խաղողը ունես, խաղողը պետք է ինչ անես, ճզմես, ճզմած խաղողը պետք է պահես կարասներում, օրինակ, դա է ամենահին տեխնոլոգիան։ Հա, բայց դա ինչ խմորիչներ կօգտագործես, չէ՞։ Դե կարաս չօգտագործես խմորիչ։ Խմորիչ չէ, խմորասնկերը, ասենք թե բնական խմորասնկերը արդեն գան, սկսվի, ասենք, պրոցեսը, եւ դառնա ինքը ոնց ա եղել ժամանակ, առագաստի վրա ճզմել են, առագաստի տեխնոլոգիան հիմնականում, հյութը հոսել է համապատասխան խողովակներով դեպի գուբ, գուբում ածտոնիկն է, էլի, այսպես ասած, եւ համապատասխան անկյան տակ լցվել է գուբից դեպի տաքարներ։ Տաքարում արդեն սկսվել է հնեցումը գինու։ Մոտ 2 շաբաթ տեղակայված ա եղել գինին, գինենյութը տաքարում, հետո տեղափոխվել են արդեն մառան, տեղափոխել են մառան եւ արդեն սկսեցին հնացնել մառանում, կարասների մեջ։ Տաքարն է որպես այդպիսին, ինքը քարաշեն է, բայց ներսում ինքը բան է, սվաղապատ է։ Ինչով էին սվաղում, կավով։ Կարա սվաղով։ Չէ, կավով չէ, կիրով։ Հանգցրած կիրով, էլի։ Որ ինչ լիներ։ Աշխատում էին։ Չէ, ուղղակի որ կիրը բան է, էլի, ավելի տենց չի թողում, որ հեղուկը դուրս գա, էլի, տարածք։ Ինքը քարաշեն են այդ գուբերը ու տաքարները, որովհետև մեծ քարից չէին կարող անմիջապես տաշեին։ Հետո կրասվաղով պատված էր, կիրն է, ինչքան իմանում եմ, բան չի, ռեակցիայի մեջ չի մտնում, էլի, գինու հետ։ Դրա համար 2 շաբաթ թողում էին, որ սկսում էր ընթացքը գինու արդեն հնեցման, տեղափոխում էին արդեն կարասների մեջ պատրաստի։ Այնտեղ արդեն հիմա այդ նույն տեխնոլոգիան լինելու է մեր մոտ, էլի, թանգարանին կից է թնձանում։ Ողկույզերը արդեն կարասների մեջ չէին լինում։ Կարասների մեջ մենակ արդեն Արդեն հյութն է, այո, դե ողկույզները արդեն բանի հաշվին իջնում են ներքև, էլի։ Բայց կային կարասների մեջ այդ ողկույզները, թե մենակ հեղուկն էին լցնում։ Նայած, կարմիրի դեպքում ողկույզները լցնում են հիմնականում, բայց այդ են մնացորդ այդ կեղևները, էլի, ավելի շատ, որ գույնը տալիս է կեղևից է, չէ, ավելի շատ վերցնում գույնը։ Ռոզեն մինչև օրս ոնց է պատրաստվում։ Կեղևը ուղղակի շուտ են հանում, դրա համար այդ ռոզե գույնն է ստանում, էլի, գինը։ Իսկ կախանի մեթոդի մասին ինչ որ բաներ ունենք մենք հայտնի։ Ոնց են իրականացրել, չէ, էլի չունենք ժամանակ, այդ չէ, դե դրանք բաները չենք ունենա։ Գործիքներ ունենք, ասենք, այդ էտելու ոնց է իրականացվել, բան, այդ նույն այսօրվա Որտեղ ունենք դրանց մասին հիշատակություններ։ Հիշատակություն չունենք, հենց հնագիտարեն փաստված ունենք։ Գործիքները կան արդեն, հա, ինչից էին պատրաստված։ Բան, մետաղից, մետաղական երկաթից պատրաստված։ Էտելու համար գործիքներ են։ Նախատեսված գործիքներ, հենց կեռա ձև գործիքներ են, որոնք սենց էտման համար նախատեսված։ Դա անգամ պատկերված են մանրանկարներում։ Ձեռագրեր կան, որտեղ պատկերված է այդ էտման գործընթացը, էլի ոնց է իրականացվել, շատ հետաքրքիր է։ Ձեռագրերում ամենահին հիշատակությունը երբ Գինու մասին, այ դա չեմ կարող ասել, հենց երբ է հիշատակվում։ Պետք է որ ինձ թվում է, հենց ամենավաղ ձեռագրերից է 9-10-րդ դարերի ձեռագրերում են լինեն, էլի։ Պատի որ։ Դա Աստվածաշունչի թարգմանությունը արդեն կար, Աստվածաշնչի մեջ, հա, բայց ասենք գինու պատրաստման կամ ինչ որ բանի մասին։ Շատ հետաքրքիր է այդ գինու պատրաստման, չէ, մի քիչ ավելի ուշ են։ Եթե հաշվի առնենք Ամերդովլատ Ամասեցու բան, տենց ավելի բժշկարանները, այնտեղ շատ-շատ հետաքրքիր ինֆորմացիա կա, որ դեռևս հələ լիքը բան բացահայտված էլ չի, չի էլ ուսումնասիրված, շատ 1%-ն է գրեթե ուսումնասիրված, բայց աշխատում են Մատենադարանի մեր գործընկերները, շատ հետաքրքիր է իրականում, բոլորին վերջերս է իրենք շատ հետաքրքիր խմիչքներ ստեղծեցին։ Այո, դրա մասին դեռ պիտի խոսենք ինքնության տաղավարում, արքաներին մատուցվող բալասանները։ Մենք համատեղ Մատենադարանի հետ իրականացրեցինք նաև երկու պրոյեկտ, երկու խմիչքի պրոյեկտ, սիրելից եւ խնդալից, եւ սարքում ենք այդ միջնադարյան տեխնոլոգիայով այդ խմիչքները։ Խնդալիցը հիշատակվում է Ամերդովլաթի մոտ, որ առնում ես SSS բույսերը գինու հետ, ավելի քան 28 բույս տեսակի, ստանում ես մի խմիչք, որը սիրտը ուրախացնում է։ Մինչև Ամերդովլաթ Ամասեցին ասում է, գինին առհասարակ միակ խմիչքն է, որ սիրտը ուրախացնում է։ Եվ մյուս խմիչքը սիրելից, որը գրած է վասն զորած մերձավորության։ Այսինքն, որ խմում ես, կարաս, ասում է, ժկին ունենաս, էլի, մի քանի շատ հետաքրքիր է, էլի։ Ու այդ ամենաշատ տուրիստների կողմից սիրված պրոդուկտն է մեր մոտ գալիս են, եւ արդեն սուվենիրներ ունենք, արդեն վաճառում ենք, այո, պատրաստում։ Թանգարանում պատրաստում ենք, այո, եւ վաճառքի ունենք նաեւ։ Այսինքն Ամիրդովլատ Ամասիացին չէր արգելում գինին, չէր ասում ճնշում կբարձրացնի կամ առողջության վրա վատ կանդրադառնա եւ ասում էր սիրտը ընդհակառակն ուրախացնում է։ Ինքը օգտակար եւ չօգտակար որոշ բաներ է կանել, ինքը ասում էր ոնց խառնես, ինչ անես, ինչ աչքերի մեջ, մինչեւ անգամ ականջի ցավերի, բոլոր օրգանները նկարագրում է Ամիրդովլատը, ինչ ոնց ինչ բուժես ու շատ գինու օգտակար հատկությունների մասին է հիշատակված։ Դե բնականաբար նենց չի, բնական է, բոլորս է հասկանում ենք, եթե էտանոլ կա մեջը, չի կարա օգտակար լինի Գինին նաև երբևէ։ հակասեպտիկ չէ, մաքրելու առումով ինչ որ մի բան, եթե ուզում են վիրուսազերծեն, վնասազերծեն, գինով լվանում են նաև, եթե չեմ սխալվում։ Այո, այո։ Դրա մասին ունեք ինչ որ հիշատակություններ, ինչ որ Ամերդովլատի մոտ է, Ամերդովլատի մոտ է միայն։ Տենց ձեռագրերում է հիշատակվում, ոչ միայն Ամերդովլատի, էլի կան միջնադարյան բժիշկներ, հետազոտողներ, բայց հիմնականում տենց ավելի հայտնի Ամերդովլատի աշխատությունն է, էլի։ Հերացին կա, չէ, ասենք։ Դուք պատմեցիք, թե ինչպես էին ասորիները գերեվարում գինին, ավելի ուշ շրջանում, ավելի ուշ գերեվարման մասին կամ մեծարման մասին ինչ որ հիշատակություններ ունեք։ Ասենք Ավելի շատ, ասում եմ, մեր պատմության ամբողջ ընթացքում ամենաշատը ուրարտական ժամանակաշրջանն է, որ գինով փայլում է, ամենալավ գինու սոմելեներն են, միշտ ասել եմ, ֆանտաստիկ սոմելեներ են եղել ու տարածաշրջանում էլի, ասենք մարդ չկա, մենակ դրա համար գերեվարում էին էլի։ Ինչ հետաքրքիր խմիչք էին ստանում, под названием вино, էլի։ Բայց հետո նաև տեսնում ենք, որ վանքերում ունենք գինեգործարաններ, վանքերի վանական համալիրների։ Դե դա արդեն եկեղեցապատկան, արդեն դա մեծ արտադրությունների մասին չի խոսքը գնում, էլի, Ուղղակի ծիսական նշանակության համար պիտի օգտագործեն։ Այո, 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 լիտուրգիաների, ծեսերի ժամանակ օգտագործվող գինին է եղել։ Մինչ օրս որ Վրաստանում կա վանականությունը եւ վանական համալիրներին կողքը զետեղված գինու արտադրությունները, մերը չկա, շատ քիչ էր։ Ժամանակին էլ շատ ունեցել ենք, առաջինը գիտեք, ամենավաղը Զվարթնոցին կողքը տայեցու կառուցած հնձանն է, 7-րդ դարով թվագրվող հսկայական սրբատաշ քարերից պատրաստված, որը վերջերս իմիջիայլոց վերականգնվեց, մասնակիորեն կոնսերվացվեց։ Մյուսը վաղ շրջանից արդեն գալիս են Դադիվանքն է, Հաղպատն է, որ ունեցել է կից, բայց տենց որ ասեմ շատ-շատ են, չեն կից ունեցել էլի մեր։ Հռիփսիմյանց Գայանյանց կույսերի հետ կապված էր գալիս են հնձաններում են, այդտեղ ինչ բայց քիչ է եղել էլի։ Հնձանը երկու հարկ ա եղել հիշատակումը, որ Հռիփսիմեն է տեղը նահատակվել, ու պահկվել էր սկզբից, հետո նահատակվել էր, պեղումներով բացահայտվել է, այս վերջերս էլ կարծեմ այդ տարածքում ինչ որ կարասներ գտան հնագետները, փրկարարական պեղումներ իրականացվում։ Այդպես, բայց որ ասեմ, տենց շատ-շատ տարածական բնույթ ա եղել Հայաստանի մի շարք եկեղեցիներում պարտադիր ունեցան, ոչ։ Ավելի շատ չեն ունեցել, այսքան եկեղեցի ունել ենք, ավելի շատ քիչ ա եղել, էլի։ Եղել են, ասում, արձանագրություններ գրեթե ամեն եկեղեցի ունի նվիրված այս կամ այն այգին, որը ամբողջ բերքը նվիրվում է, ասենք, բերքից ստացած գինին եկեղեցու պատարագի գինու որպես SSS մարդուց, չգիտեմ, կամ մյուսից բան։ Իսկ կարող եք ասել, թե խաղողի ինչ տեսակներ են օգտագործել գինու համար կամ արդյոք ուրարտականից սկսած կամ նախաուրարտականից սկսած Դե հետազոտվել է բաները, կորիզների ըստ խաղողի հետազոտության կարող ենք ասել իհարկե, կա եղել այն խաղողներից, որ մինչ օրս աճում է, կարծեմ ոսկե հատ կար բանում, Կարմիր բլուրի պեղումներով, եթե չեմ սխալվում։ Դա արդեն ամպելոգրաֆիկ հետազոտությունն է, ամպելոգրաֆիայով արդեն կենսաբանության ինստիտուտն է զբաղվում, ու իմիջիայլոց այս վերջերս շատ լավ աշխատություն հրապարակեցին, պարզվում է արենի տեսակը ունի ավելի քան 30 տեսակի կլոն։ Կլոն Հայաստանում։ Այո, Վայոց ձորի շրջանում արենին ունի 30 տեսակ կլոն։ Իրա ենթատեսակներ, ենթատեսակներ։ Իսկ երբ որ ասենք արենի խաղող, այդ չի նշանակում մի տեսակ։ Այո։ Շատ հետաքրքիր խաղողի տեսակներ կան։ Հատիսի խաղողի տեսակներ կան, որ Հատիս լեռան վրա է հայտնաբերվել, ամենավաղ խաղողներից է համարվում, որը համարվում է նաև մայր արենին, ենթադրվում է, ասենց հետազոտություններ էլ կան, Հատիսի է կոչվում։ Այդ որ ասում ենք վաղ ինչ ժամանակաշրջան։ Չեմ կարա ժամանակաշրջանը ասեմ, բայց ըստ կենսաբանների ասում էին իրանք, որ ամենավաղ այսպես մայր խաղողը այդ Հատիսին է գալիս, որ նոր հետո ինքը տենց տարածվում է դեպի Արենի բան, էլի։ Մշակովի խաղողի մեջ ամենավաղ, թե վայրի տեսակների մեջ է։ Կարծեմ մշակովին էր, մշակովի տեսակի, ինքը ոնց որ հենց Ատիս լեռան գագաթում է հայտնաբերվել։ Ես հաճախ իմ հյուրերին հարցնում եմ, թե որոնք են հայկական ինքնության երեք հիմնասյուները։ Հիմա եթե հնագետ, գինեգետ Հայկին հարցնեմ երեք հիմնասյուները որոնք են, ինչ կասի։ Հայկական ինքնության երեք հիմնասյուները՝ պատմություն, լեզու եւ երաժշտություն, տենց ես կասեի, հա։ Իսկ մշակութային ինքնության մեջ գինին ինչ որ մի կերպ կտեղավորվի։ Հա, ամեն ինչում կտեղափոխվի։ Ամեն ինչում ինքը կա, էլի։ Սենց ես սենց հիմնասյուները ուղղակի ասացի, էլի։ Ինչ ասիք, պատմություն, Պատմություն, լեզու եւ երաժշտություն։ Երաժշտություն։ Մշակույթը չէ։ Դե այդ արդեն մշակույթ է այդ երեքը։ Ուրեմն մեկը պետք է ասեի։ Եթե մեկը ասեք, այ կլինի մշակույթ, բայց եթե իրար գումարեն կդառնա մշակույթ։ Ինչի որ սկսեք զբաղվել գինու պատմությամբ։ Գինու պատմությամբ դե շատ որպես հնագետ հետաքրքիր էր, ոնց ինչ։ Ոչ միայն գինու պատմությամբ եմ զբաղվում, բայց դա այդ ուսումնասիրություններիցս մեկն է եղել։ Հնագետ լինելով էլի միշտ հետաքրքրել է, գինի էլ միշտ սիրել եմ ու փորձում եմ միշտ հանրահռչակել հնարավորինս չափ, որ մարդիկ ավելի հետաքրքրվեն, թե առաջինը իհարկե մեր հայ ժողովուրդը էլի, իհարկե նոր հետագայում արդեն զբոսաշրջիկները։ Իսկ դուք ինքներդ գինի սարքում եք։ Ես ինքս չեմ սարքել, երբ փոքր ժամանակ հիշում հայրս էլի տենց ոտքերի տեխնոլոգիայով ինչ որ բաներ արել ենք եղբորս հետ, բայց անձամբ ես չեմ սարքել։ Տղամարդիկ կարող էին ճզմել, թե պիտի դեռատի աղջիկներ լինեին գինին ճզմողները։ Չէ, հենց տղամարդիկ էին հիշատակում, գիրգվաստակոցում, հենց ինչպես նշեցի, տղամարդիկ պետք է գինին սարքեին, որտեվ գինը մտնում էր, գինին վերածում էր ջրի։ Բա որտեղից է եկել այդ մյուս կարծրատիպը, որ դեռատի աղջիկներ պիտի տրվեն։ Անհայտ է, ճիշտն ասած, չգիտեմ։ Որտեվ հիմա ասենք նաև փառատոների բանի ժամանակ տեսնում ես աղջիկների։ Դե ավելի էսթետիկ են կանայք սխմում, ճզմում, ավելի գեղեցիկ ոտքեր ունեն բնականաբար։ Ու հիշատակում ասում է, ոչ միայն պետք է մարմնով մաքուր լինի այդ տղամարդը ճզմում, այլ նաև հոգով, հագուստներ պետք է չունենա, այսինքն անգամ ոտքերին էլի ազատված լինի, եւ տենց տղամարդիկ են էլի իրականացրել, չգիտեմ։ Բայց նաև ազգագրական հետազոտությունների ըստ որոշակի, եթե բանը հիշում ինչ որտեղ կարդացել էի, որ Արցախում անգամ օղի քաշելուց ավելի շատ կանայք են համարում լավ օղի քաշողները, որովհետև տղամարդիկ, որ օղի քաշում էին, արդեն մի քիչ ավելի շատ էին փորձում այդ օղին, հետո մոռանում էին արդեն, որ պետք է լավ հետևեն էլի օղին։ Որ կանայք այդ առումով ավելի ուշադիր են եղել են։ Հետաքրքիր է, որ հացի մշակույթում տղամարդկանց տաբուներն են շատ, ասենք թոնրատուն չի կարելի գնալ հացի այդ պրոցեսին մասնակցել, գինի պատրաստելու ժամանակ էլ տղամարդկանց այսպես ասած մենատիրությունն էր, բայց եթե ասում ենք գինի, ինչ ենք պատկերացնում, գինին տղամարդ պիտի լինի, թե կին։ Իմ համար տղամարդ ինձ թվում է, որ եթե սարքողը տղամարդ всё-таки։ Ես իմ տղամարդ պիտի լինի։ Տղամարդ պիտի լինի, բայց գինին պետք է կնոջ հետ խմես։ Կամ գոնե ձոնես կնոջը, կենացները։ Այո։ Ուզում ձեզ հաջողություն մաղթել, առաջիկայում հուսամ առիթ կլինի ձեր թանգարան գալու եւ նոր բացահայտումներ ունենալու։ Շնորհակալություն Հայկ, հետաքրքիր, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ իմ ունկնդիրներին եւ ակնդիրներին, որ այսօր ինքնության տաղավարում գինու պատմությունն էինք փորձում բացահայտել Հայաստանի գինու պատմության թանգարան հիմնադրամի տնօրեն, Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի գիտաշխատող Հայկ Գյուլամիրյանի հետ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Շատ շնորհակալ եմ։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։